Երկիր մոլորակի ամենաուրախ և ամենաեմոցիոնալ երաժշտական շոուն շարունակվում է։ Լսումների փուլ, վար։ Քնձեմ, ասեք, ես մոտավորապես կռահում եմ պատճառը։ Ինչ կանգարում իրենց։ Չէ։ Ես Ты не простишь меня, но ты должна понять, без тебя не жить, я не могу тебя терять. Բայց ես երբ որ պատկերացնում ձեզ իմ թվում, մի տեսակ չեմ հասկանում ինչ կարող եք ասել։ What the f- Ինչ է։ Ինչ է եղել։ Ինչ տպավորություն ունես։ Նոր բացեց։ X Factor, երբ խոսքերն ավելորդ են։ Իրեկի, ժամը 21-ին շնթի եթերում։ Только я, только он и любовь.